քաղաքներում հերթապահ տարբեր հայտարարություններով անդրադառնում են, թիրախավորում են ընդդիմությանը հայ արաքելական եկեղեցին եւ այլն, այսօր հերթական դրսևորման ականատես են եղել ազգային ժողովում։ Արդյոք սա վկայում է այն մասին, որ շարժումը ճիշտ ուղղակի։ Տեսեք, կարելի ասել դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք, բայց ակնհայտ, որ նայում եմ որպես նախկին իշխանության ներկայացուցիչ, որ նայում եմ այսօրվա իշխանության վարկագիծը, ես հասկանում եմ, նրանց մեջ մի տեսակ ցայտնոտի մեջ են, սարսափած են, տագնապած են եւ այլ եւ այլ, բայց իզուր են նրանք սարսափում եւ տագնապում, որտեղ եթե իրենք վերում են իրենց այդ չարություն, բաժանարար գծեր, սև ու սպիտակ, սա երագույնի հաղթանակա լինելու, ինչ է սարսափում։ Եվ հոմանք ես հասկանում եմ, այնպիսի հանցագործություն են կատար, որ վաղվա օրվա համար իրենք մտավախություն են, ուղղակի վախվում են, մարդ այդ կա չի ուզում կերակրատ աշտակը գործնի եւ այլ եւ այլ։ Ուզում եմ ասել, սա այնքան բնական պրոցես է, այնքան ընկալել եւ ընդունել է իրենց այդ, այսպես ասած, արձագանքը, արձագանքից դու կարող ես կռահել կամ ախտորոշել, ինչ է կատարում նրանց մտքում, նրանց ուղեղում, նրանց մեջ, իրենք սարսափում են, այո, ճիշտ են անում, որ սարսափում են, որովհետև խավարը լույսից պետք է վախենա, չարը բարից պետք է վախենա, սև ու սպիտակը եռագունից պետք է վախենա, սատանան աստծոց պետք է վախենա, իրենք այն իմ ասած բացասական են եւ վախենում այս մյուսից եւ ճիշտ են անում։ Ասում են եկեղեցին չպետք է զբաղվի քաղաքականությամբ, անլուրջ են, որ ակոն պայքար ասում են, ծանրակշիռ խոսք են ասում։ Ես չգիտեմ իրենք ինչ են ասում, եկեղեցին չի զբաղվում քաղաքականությամբ, հոգևորական է զբաղվում քաղաքականությամբ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, իսկ եթե զուտ եկեղեցու համար ասենք, այո, մեր պատմության մեջ ամենադժվար պահերին միշտ էլ եկեղեցին իր խոսք ասել է, վճռական խոսք ասել, այնտեղ, որտեղ արդեն գալիս է ազգի և պետության հերկության հարցը, եկեղեցին իր խոսքը ասել է, առաջի անգամ էլ իրենք դա լսում, հպարտացել են, չէ՞ որ Սարդարապատի ճակատամարտից առաջ, որ առաջարկում են կատողոսին տեղափոխվել, ասում են, ոչ, ես կմնամ եւ զովեմ եւ այլ եւ այլ, հպարտանում են, չէ՞, բայց հիմա նույն բանը, իսկի չի պատահել, եկեղեցին վերջո պետք է հասկանանք, բացառիկ մեր սահմանադրությամբ եկեղեցուն տրված բացառիկ դերն ու նշանակությունը մեր կյանքում, սահմանադրությանն է նրանց տվել այդ բացառագության իրավունքը, որ ամենանեղ պահին, որ արդեն գործող իշխանությունները անկարող են, չեն կարող, ավելին կրացած են ճշնամու առջև, պետք է որ վերջ-վերջում մի կառույց, որը ըստ էության մեր հասարակության մեջ եւ քաղաքական դաշտում եւ հասարակական կազմակերպությունից ամենահեղինակավորն է, պետք է մեր քաղաքական դաշտը խոստովանի այդ առումով։ Եվ ըստ էության շարժումը վեր կուսակցական է, շարժումը ոչ թե ինչ-որ մեկի ընդդեմ է, հա, այդ դեմ է մեր սրա, հանուն ինչ-որ մի բան է, հանուն Հայաստան է, հանուն հայ ժողովրդ է, հանուն մեր պետության է, հանուն մեր հող ու ջրի է, որ սրանք ամեն մեկը մի կտոր օրական այսպես փորձում են տալ, որպեսզի իրենք գոյատևեն, մի քիչ էլ ավել մնան, մի քիչ էլ ավել լավեն, ինչ գիտեմ ինչ անան։ Պարոն Նիկոյան, բայց շարքերը մինչև այս պահը կուռեք ՀՊ-ի, արդյոք լիահույս եք, որ մեկ հանրահավաքով եռագույնը հաղթելու է։ Տեսեք ինչ եմ ասում, սա մեկ հանրահավաք չի, ի տարբերություն մնացած բոլոր շարժումներ, որ քաղաքական էին, սա հոգևոր շարժում է, սա երկար գնացող շարժում է, շայն ապարայժի քարի վրա կատի ընկնող կատինը ամեն օր եւ անընդհատ, որը ժայռեր է ճաքելու, դրա համար են նրանք սարսափած, ինքը վեր կուսակցական է, վեր քաղաքական է, ազգային է, հանունի է, երագույնի է, դրա համար են իրենք բախեցած։ Պարոն Նիկոյան, այս դեպքում ինչպես եք գնահատում, օրինակ այս իշխանությունների ծառայողների ստիպով կան, այսպես ասեմ, գնում տեսնում են այս շարժումը, գիտեք, նրանք չեն կարող դա չանել, ես հասկանում եք դուք ինչ եք ասում, չնայած որ ճիշտ կլինի, որ հիմա ես էլ չփորձեմ ինչ-որ բաժանարար գծեր գտնել, դուք տեսեք, մեկը կապված է, կախված է այդ իշխանություններից, ենթադրենք մեկի օրինակ բերեմ, անունը չտամ, արտակարգ հանձնարարությունների գծով, անուններ չեմ տալիս, արտակարգ հանձնարարության գծով դեսպան է, հիմա հանձնարարությունը տվել է, հանձնարարությունը տանել, գնալ ընդդիմադիր դաշտ եւ այնտեղ անել սապարակտ, ինքը անում է իր նույն գործը, ինքը նախկին իր պաշտոնը հատուկ հանձնարարություններ գծով, բայց
նորից եմ ասում, ես չեի ուզում սա ասել, որտեղ մենք պետք է հանդուրժենք այնտեղ մեր կողքին մարդկանց եւ քաղաքական ուժերին, որը նույնիսկ անհանդուրժել է բոլոր առումներով, եթե նրանք ասում են, որ այո, պետք է Նիկոլը հեռացվի, որտեղ մնացած հարցերը բաժանարդ, կգա ընտրություններ, կգա հետո, էլիք բաժանվենք, էլի իրականացնենք եւ այլն, բայց հիմա, եթե որևիցե մեկը գտնում է համար առաջի խնդիրը, սա եւ ինքը համաձայն է դրան, վերջ, պետք է հանդուրժի ամեն ինչ, եթե որևիցե մեկը չի հանդուրժում, ուրեմն ինչ-որ թե ինքը խնդիրներ ունի եւ չուզում, որ դա այդպես լինի։ Շնորհակալ եմ։